kokuyor mu? Karaçık patlıyor. Yine sürer kardeşim, ne kaldı ne? Dur, kavramadık. Aranızda da tarihi işte. Hayır. Gaz için hiç de anak. Hiç onu bir banof da kanak. Aşın kan hayastan. Bas gaz atar için şenakı vur pet kaç vere gangnevi. Aşın. Ինչ է կարոշում։ Գազատարը հիմա իրաց վերածնում։ Մենք չէ, դուք պետք է առաջարկեք հարցերը արագ լուծել։ Ես իմ հարցազրույցում ասել եմ, որ պետքա ցանկացած իրավիճակում կարողանանք ապրել, ապրելով ստեղծագործել, ստեղծագործելով միասնաբար դուրս գալ մեկ այլ մակարդակից։ Այնքան պարզ եմ ասել, բայց ձեր հերոսանքերությունը 5-րդ տարիքը չի կարա դա հասկանա։ Պարոն Քոչարյան, 5-րդ տարիքը չի կարա դա հասկանա։ Պարոն Քոչարյան, Արցախի էջը փակել է ստեղծում։